Բայց ինչու է Աննա Հակոբյանը անհանգստացած։ Ես նախ կխնդրեմ հիմա միացնել տեսագրության այն հատվածը, որը իր էջում հրապարակել է Աննա Հակոբյանը, և անդրադառնամ այդ խոսքս ինչին է վերաբերվում։ Աննա Հակոբյանի մասին չեմ ուզում խոսել, իր մասին պատմվող իրական պատմությունների ու լեգենդերի մասին։ Պատմությունների մի մասն էլ վստահաբար Աշոտ Կարապետյանը իր հետ տարավ այն աշխարհ, հա, Ռուսաստանում պատահաբար պայթյունից մահացավ։ Այդ պատմությունների մի մասը, ասում են, տեսաերիզների և սկավառակների վրա կա Սերժ Սարգսյանի մոտ, իր անձնական արխիվում է պահում, ու երևի թե մեկ-մեկ նայում են նաև միասին։ Չգիտեմ, հետաքրքիր պատմություններ։ Սա վերցված է իմ այն եթերից, որտեղ ես արձագանքում եմ Աննա Հակոբյանին, երբ Աննա Հակոբյանը մանկապղծության մեջ էր մեղադրել հայ հոգևորականներին։ Ես չլինելով առաքելական եկեղեցու հետևորդ, ես, գիտեք, ազգությամբ եզդի եմ և իմ դավանանքն ունեմ, այնուամենայնիվ շատ խորը հարգանք ունեմ առաքելական եկեղեցու նկատմամբ, տեսնում եմ այդ եկեղեցին։